Որ մինչ այս էր մոտավորապես, եթե չեմ սխալվում, մոտ 20 կազմակերպություն կանոնավոր ուղևորափոխադրում էր կատարում, բայց միևնույնն է, ոչ կանոնավորները շարունակում են իրենց գործը եւ հիմնականում այդ վթարները հետ կապված են նրանց հետ։ Հիմա տեսեք, կանոնավորները չկարողացան դուրս մղել ոչ կանոնավորների։ Այս բaragan ո՞նց է լինելու, որ կարողանան։ Հիմա տեսեք, դա մի փոքր ապագայի հարց է, այսինքն մենք մշակում ենք քաղաքականություն ավտոկարների հետ սերտ համագործակցության փոխադրողների եւ գալու ենք այն կետի, որտիսի ոչ կարողանա փոխադրում կատարել, քանի դեռ չի համագործակցում ավտոկայանի հետ։ Ո՞նց է գալու այդ կետին։ Դա ուղղակի պայմանագիր, եթե չունեցա, մենք չենք ցուցալ, այսինքն մրցույթի միջոցով նա պետք է ունենա կանոնավոր փոխադրման իրավունք մրցույթով ավտոց, որից հետո արդեն պետք է պայմանագիր կնքի ավտոկայանի հետ եւ կատարի փոխադրում։ Այսինքն ոչ կանոնավորը, դա արդեն տեսչական մարմինների խնդիրն է, այսինքն կստանա կահազան տեսչական մարմիններին հազարի, հա, որպես ստուգեն ու ենթակեն պատասխանը։ Չէ՞ որ սահմանն ինի վերջո կարելի է վերահսկողություն հաստատել, որովհետև այստեղ կներեք X կետից ինչ որ մեկ իրա բակում կարող է կազմակերպել, փոխադրել եւ սա քանի հոգի գումարը վերցնի գնալ։ Ուղղակի այն ժամանակ գումար էին վճարում, հա, միկրոավտոբուսները 50,000 դրամ եւ ավտոբուսները 150,000, այսպես ոչ թե ազգումներ։ Հիմա մենք փորձում ենք գալ այնպեսի մի հատ ընդհանուր հայտարի, որտիսի վերան այդ ազգը փոշվածը կան մասնակցեն մրցույթի բոլոր ունեն։ Ահա, այսինքն սահմանում որոշակի մեխանիզմներ, խոսում էին այն մասին, որ խստացնեն, նայն ինչ ցուցակով է դնում, քանի հոգով դարձ։ Դա կախված է մեզանից, այսինքն եթե մենք սկսենք մեր քաղաքականությունը ճիշտ վարել, սահմանին արդեն կբացառվում այն դեպքում, ոչ ոք չի կարողանա։ Դուլայի դեպքից հետո ասացին, որ օրենքի խստացում եղավ, նոր օրենք մշակվեց, դուքտեղ 5 կառավարություններ դեռ այդ մասին խոսում։ Հիմա անցելա ժամանակ, պաստոն արդեն կան սահմանված խիստ չափորոշիչները, ասա օրենքին առ։ Դրանք էլ բավարար չեն։ Դրանցով ինչու՞ չեք աշխատում նոր քաղաքականությունը։ Քաղաքականությունը, ինչպես կրկնեցի, ասում եմ, կապված է լինելու ավտոկարների հետ համագործակցություն։ Դա ասում էր նաև 5 կառավարությունը, երբ ասում էր, հիմա մենք գործնականում դա անում ենք արդեն։ Անում եք, թե նոր անելու եք, հասկանալ։ Նոր սկսում ենք, հենց այս մրցույթից հետո արդեն կլինի պարտադիր պայման, որպեսզի պայմանագիր ունենան ավտոկարների հետ, որպեսզի բոլոր փոխադրումները իրականացվեն ավտոկարանի միջոցով, թե տոմսերի վաճառքը, թե առհասարակ։ Որպեսզի մենք բացառենք, որ ամեն մեկը իր բակից կարողանում է փոխադրում կատարել, ու դա պատասխանատվություն է, դա մի քանի տասնյակ մարդկանց կյանքի հետ է կապված, այսինքն պետք է լինի հստակ չափանիշներ։ Մենք միգուցե որոշ մարդկանց նեղացնում ենք, այսինքն այսպես ասած իրենք հացի խնդիր են լուծում, հա, կատարելու ոչ կանոնավոր փոխադրումներ, բայց պետք է բոլորս հանգենք այն գանկային եզրանքմանը, որ մարդկան կյանքը ավելի կարևոր է, քան մարդ։ Այսինքն խստացվելու են վարչական պատասխանատվության են ենթարկելու, շատ ա լինելու, դուքակի ո՞նց եք կանխելու, այո, գրպանի կպնելու։ Դուքակի չափնա, ուղղակի պետք է հետևողական լինենք, որպեսզի իրականացվի այդ ամբողջ բաժիշ միջոցները։ Այնիշ որ կա բավական։ Սահմանին պետք է, այո, աշխատեք։ Տեսեք, եթե չեղավ ցուլտվություն, իրենք չեն կարող հատել սահմանը, այսինքն խնդիրը ստեղից է սկսվում։ Այսինքն սահմանում իրենք կհարցնեն այս 10 քանի հոգին, որ նստած են քո մեքենայի մեջ։ Եթե նա ասի, բարը կամնեն են, ազգից հավաքում եմ, գնում եմ Վրաստան հանգստանալ։ Հետո պետք է ազգի հետ վերադառնա, ենթադրեմ։ Այս նայելու եք, թե որ քաղաքացիները, որ գնացել են անով է վերադառնում է, հա։ Ոչ կանոնավոր ուղևորափոխադրում է, ենթադրում է, այո, որ ինչ շրջվածուցակով գնացել է 10% շեղման հետ վերադառնա։ Դուք ասում եք, որ այս վերջնական այս մրցույթով թույլտվություն չի լինելու եւ գնալու են նոր ռուսական կողմի հետ, այսինքն ինչ Ռուսաստանն է տալու հայտնի։ Տեսեք, գործում ունի պարիտետ, այսինքն պետք է Ռուսաստանում գտնել գործընկեր, դա ընդունված համաձայնագրի շրջանակներում, որպեսզի երբ դտան գործընկեր ռուսական կողմի հետ, այդ ժամանակվանից իրենք համարվում են փոխադրող։ Իսկ այժմ մենք անցկացնում ենք մրցույթը, որից հետո որոշում ենք մրցույթի ովքեր են հաղթել, հաղթելուց հետո նոր արդեն իրենք պետք է գնան եւ գտնեն իրենց։ Պարոն փոխնախագահ, մի հարց եմ, կարծեմ Իրանի դեպքում ընդամենը մեկ հայտ է, չէ՞, ներկայացվել։ Դա մի քիչ մրցակցային պայմանների չհամապատասխանող չեք համարում։ Մենք չունենք փոխադրող, հայկական կողմը այսպես ասած չունի հետաքրքրվածություն, հիմնական փոխադրումները կատարվում են Իրանից, այսինքն իրանցիներն են աջակցում Հայաստան, այդ իսկ պատճառով մեկ օքի է դիմել, դա նորմալ է։ Իսկ Վրաստանից կան Վրաստանից ես եթե չեմ սխալվում երկու հոգի տրանսպորտային միջոցի բարելավում են կատարելու, այսինքն ոչ թե մրցույթը իրենք ունեն, հա, այդ իրավունքը, բայց տրանսպորտային նոր հարմացումը դեր։ Հիմնական մրցակցային կետը մնում է Ռուսաստանի Դաշնությունը։ Հիմնականում Ռուսաստանի Դաշնությունը։ Հա։ Իսկ վարորդներից, այ փոխադրողներից դժգոհություններ չկան, որ ինչ-որ բան խիստ է, ինչ-որ բան որ վարորդներից։
Մրցույթին մասնակցող հայտատուներից պետք է լինի, որպեսզի ապահովենք հա անվտանգությունը։ Չէ, նկատի դեմ մտահոգություն կա իրենց։ Ես չեմ լսել, ճիշտ ասած։ Ասում ֆարս գտրու։ Այս քիչ ասում են, ներկայացուցիչները հայտարարություն։ Ինչի՞ կտրու։ Չեմ ասում, մասնակցությունը չի ասել։ Ֆարս գտրու, ճիշտ ասում ֆարս հայտարարություն։ Չի ասել, ասած ֆարս գտրու, պետք է կապցնեի գայը։ Չկա, չի։ Ապեր քեն կամսել, հա։ Հա։ Պարոն փոխնախագահ, մեկ հարց է, կարծեմ Իրանի դեպքում ընդամենը մեկ հայտ է, չէ՞, ներկայացվել։ Դա մի քիչ մրցակցային պայմաններին չհամապատասխանող չեք համարում։ Մենք չունենք փոխադրող, հայկական կողմը այսպես ասած չունի հետաքրքրվածություն, հիմնական փոխադրող